2000-ականների սկզբում Վրաստանում հրատարակվել է մի գիրք։ Հեղինակը վրաց պատգամավոր է։ Գիրքը ռուսերեն լեզվով է։ Մոտավոր վերնագիրն այսպես է. Հրեաները թաքցրել են Հիսուս Քրիստոսի իսկական ազգությունը, Հիսուս Քրիստոսը իրականում վրացի է եղել։ Երբեմն համացանցում մտնելով վրացիների հետ վեճի մեջ, այդ գիրքը կիսածաղրական դնում էի մեկնաբանություններում։ Մոտ 2-3 ամիս առաջ համացանցը նայելով, եկավ մի հայ կնոջ հարցազրույց, որին դեպքից դեպք հանդիպում եմ համացանցում։ Մոտավորապես 15 տարի առաջվա հարցազրույց էր, եւ հենց այն հատվածը միացավ, որտեղ կինը պնդում էր, որ Հիսուս Քրիստոսը ազգությամբ հայ է։ Այս կնոջ եւ այն վրացու տարբերությունը այն է, որ այն վրացին փող է ունեցել, իր գիրքը տպագրել է, այս կինը կամ չունի, կամ դեռևս փող չունի։ Այստեղ են ասել՝ ուրիշի վրա մի ծիծաղիր, քո գլխին կգա։